Պարոն Կարապետյան, ինչպես եք գնահատում Եվրոպական քաղաքական համայնքի 8-րդ համաժողովը Հայաստանում։ Հայերը միշտ եղել են հյուրասեր ժողովուրդ։ Նախկինում էլ եղել են շատ միջազգային համաժողովներ եւ այլ առիթներով հյուրընկալել են միջազգային խոշոր կազմակերպությունների, շատ երկրների ղեկավարների, բայց ինձ անհանգստացնում է, որ այս համաժողովը նվիրված է փոքրիկ խմբակին, որը ընդամենը մեկ ամսվա կյանք ունի իշխանավարելու, մեր բարեկամ երկրներից պաշտպանելու համար։ Նախընտրական մեկ նկար ստանալու համար ես անհանգստություն ունեմ, որ խարխլվելու է տարածաշրջանային բալանսը եւ մեր ժողովուրդը կարող է դրա համար վճարել։ Նույնպես անհանգստություն ունեմ, որ դա կարող է բացել 300 000 ադրբեջանցիների մուտքը Հայաստան։